Էսքան չարիքի մեջ, որ նկարում ենք, խնդանք էլի լավ ա։ Ես ձևերը չգիտեմ։ Դեր մեկ վարորդները դաժե TikTok-ի մեջ էլ չկան, որ կոչը լսեն։ Ես եմ կոչը արել դա TikTok-ի մեջ։ Ես էլ ուրիշ բան չունեմ, որ վարորդներին կոչ անեմ։ Բլոգերությամբ եք զբաղվում։ Ես իմ անունը հենց գրել եմ, որ այս տաքսին բարելավե։ Միշտ իմ վիդեոների մեջ կա, կարաք մտնեք, բոլորը տեսնեք, Արտաքսի Արմենիա էջը, ոնց է վարորդին խաբում։ Միշտ այն որ ռեկել անգե, այն որ Ֆրանսիայի քաղաքապետանի դեմը, որ տաքսու վարորդը 5 կռուկ անում է, որ պասաժիրներ պատվիրել է զեբրայի մոտ, որը թույլ է տալիս ծրագիրը զեբրայի մոտ, որ վարորդը գա զեբրայի մոտից վեկալի 15,000 ես մի անգամ տուգանվել եմ։ Ու գիտեք, ես գիտեի այդ ամենը, որ կտուգանվեմ։ Ես դանդաղ գալիս եմ պասաժիրին, որ նայեմ, պասաժիրը մի անգամից ձեռը բացումը կամ ձեռը պիտի ջարդեի, չկանգնեի այդ զեբրայի վրա, կամ էլ քշեի գնայի։ Ավելավեր ասի 15,000 ես տուգանվել եմ, 15,000 դրամ զուտ պասաժիրի ձեռը չջարդեի։ Մի անգամից պասաժիրը եկել է զեբրայի վրա, դուռը բացել է ու մտել է։ Նման դեպքեր շատ են լինում։ Շատ, ինքան էս տեղեր է տալիս, նայեք, հիմա հաճախորդը ստեղ է, չէ, պատվիրում է, մեկ է կարող է տանդե տա խոսքի, այն շոշի, երկու կողմանի շոշը ընդե է տալիս։ Հաճախորդի հետ արդեն վարորդը կոնֆլիկտ է ստեղծում։ Ասում է, դու պատվիրել ես ստեղ, վարորդն էլ պիտի գնա 2 կիլոմետր խոսքի, որ շրջադարձ անի ու գա հաճախորդի մոտ։ Ու այդտեղ կռիվները գնում է։ Հաճախորդ, վարորդ, այդ ծրագիրը միշտ այսօր վարորդները դարձել են հաճախորդի աչքի փուշը։ Անկեղծ, դուք չեք լսել, միշտ կապցրել է իրար արանքում, ինքը շահում է։ Ինքը դի միտումնավոր անում են, չի որ ինքը չգիտի ինչ անում։ Ինքը դի մտածված արել, արա, երկուսից հագցրել են ինքը արանքում իրա թալան անում։ Մենք դառել ենք հաճախորդների։ Ուղեղ չաս ենք աշխատում, էլի գիտեք որն է։ Պապայի գործ ենք անում։ Մաման կռավատի մեջից զանգում, ասում է երեխուս շատ զգույշ կտանես դպրոց։ Էդի նշանակում է մուժ գնա չաս։ Էդ էլ ենք անում, մենակ տաքսի չենք քշում։ Նայեցեք, ձեր կարծիքով միտումնավոր